Ողջույն հարգելի հեռուստատեսներ, բարևսուր եմ։ Բարի լույս Դավիթ։ Կիրակի չէ, առավոտ չէ, մենք Հայաստանում չենք։ Բայց ես կարոտել եմ Երևանը։ Ո՞ւր են գնում Դավիթ։ Լոս Անջելեսում ենք շարունակում գտնվել, Լոս Անջելեսում, ինձ անընդհատ ուղում են, որովհետև ես սխալ եմ ասում։ Եվ այս պահին մեզ Վրուժ Թաթևոսյանն է սպասում։ Հեռուստահաղորդավար։ Այո։ Միացյալ Նահանգներում է։ Այո։ Ինչ անում էստեղ։ Այ գնանք բարձակ ինչ։ Հեղափոխության ժամանակ լուրջ սկանդալի մեջ էր, չէ՞։ Խաշքշեցին ուղիղ եթերում։ Այո։ Պրոբլեմներ ստեղծեցին նրա համար։ Բայց որքանով տեղյակ եմ, այդպես էլ ոչ մի պատասխանատվության չենթարկվեց։ Դե, ինչ արա։ Լավ, գնանք բարձենք, թե ինչով է զբաղվում Վրուժ Թաթևոսյանը Լոս Անջելեսում։ Ողջույն Վրույթ, հայկական երկրորդ հեռուստալիքն է, չեն սպասում հաղորդումը, մենք Միացյալ Նահանգներում ենք, Լոս Անջելեսում, Կալիֆոռնիա, և դուք նույնպես այստեղ եք։ Եվ բարև ձեզ։ Մեզ սպասում եք, պայմանավորվել ենք, և առհասարակ վերջերս պայմանավորվում ենք, ուր մեզ բերեցիք։ Ես ձեզ բերեցի Բրբանկ։ Ավելի շուտ հասցեն տվեցիք, մենք եկանք։ Եվ ձեզ դիմավորում եմ այստեղ, եկեք, ամեցեք։ Օթանավական է երևում այստեղ։ Սա Բրբանկի օթանավակայանն է, փոքրիկ օթանավակայանն է։ Ամենագեղեցիկը այստեղ տեսարանն է միշտ, հատկապես մայրամուտին, ու շատ հետաքրքիր վյու ունի դեպի Լոս Անջելես, վերևից, աշխարհին նայում ենք վերևից։ Այսօր կիրակի դա է պատճառը, որ այստեղ այդպես հանգիստ է, թե առհասարակ այստեղ հանգիստ է։ Առհասարակ այստեղ հանգիստ է, և միշտ կենթանական հարուստ աշխարհ ունենք նաև, միշտ փողոցներում հանդիպում ենք եղնիկների, նապաստակների, սկյուռիկներ, տարբեր տեսակի կենթանական աշխարհի ներկայացուցիչներ կան, որոնք վտանգավոր չեն, մարդկանց արդեն ընդունել են։ Վտանգը հրդեհներն են այս պահին այստեղ։ Վտանգը մարդիկ են այս պահին այստեղ։ Հրդեհները ոչ։ Այս տարածքում հրդեհները ոչ։ Պարզ է։ Վրույց, ես հիշում եմ, մոտ 1 տարի առաջ ենք ձեզ նկարանում Երևանում, թե ավելի շուտ։ Ավելի շուտ, մոտ 4 տարի առաջ։ Ծաղկաձորում ես համար լոլիկով ապուր պատրաստեցիք։ Այո։ Եվ ինչ տեղի ունեցավ։ Դրանից հետո կյանքս փոխվեց։ Մինչև հիմա խոսում են լոլիկի ապուրի մասին, բոլորը հարցնում են, ինչ եղավ, պահանջում են, որ էլի պատրաստեմ, ուզում են, որ համտեսեն, գովասանքի խոսքերը ազդել էին մարդկանց։ Կալիֆոռնիայում այդպիսի լոլիկ չկա համեղ, ինչպիսին Հայաստանում։ Համը չստացվեց նույնը, և դա միակ փորձներ ու այդպես էլ մնաց։ Ռույթ, ինչ տեղի ունեցավ, որ հայտնվեցիք Միացյալ Նահանգներում։ Միացյալ Նահանգներում շատ պատահական հայտնվեցի, փորձում էի երկար սթրեսներից հետո հանգիստս վայելել, հետո միանգամից առաջարկ ստացա Հորիզոն հեռուստաընկերության կողմից ղեկավարել ծրագրերի բաժինը, զբաղվել գլխավոր պրոդյուսինգով, այսինքն հիմա Հորիզոն ծրագրերի տնօրենն եմ ու գլխավոր պրոդյուսերը, ու այդպես մնացի աշխատանքի, և միանգամից բուն, գրեթե չստացվեց արձակուրդ վայելել, միանգամից բուն աշխատանքային գործունեության անցա։ Արժեր Վրույթ տեղափոխվել Միացյալ Նահանգներ բնակվելու, թե դեռ կասկածում եք։ Երբեք լիարժեք չես տեղափոխվում իմ կարծիքով, որովհետև գրեթե շատ մեծ փոփոխություն չի եղել իմ կյանքում, միայն հացց է փոփոխված և երկիր, որը մեծ իմաստով շատ բան չփոխեց, որովհետև… Դա քիչ է։ Այսօր նոյեմբերի 17-ն է, ճիշտ եմ հիշում, հա, և դուրսը ամառ է։ Դուրսը ամառ, հետաքրքիր 33 աստիճան տաքություն։ Փոփոխություններ շատ կան։ Կարող ես մեքենայով կես ժամ հետո հասնել օվկիանոս, կարող ես ուղակի
տեսնել մի ժամում մի քանի տարբեր մշակույթներ միախառնում, բայց եթե նույն աշխատանքով ես զբաղվում, եթե տարվա մեջ 2-3 անգամ էլի գնում ես Հայաստան, էլի աշխատանքային, իմ կյանքում չփոխվեց ինչի, որտեղ նույն տարվա մեջ մի քանի անգամ ճամփորդում եմ ուրիշ երկրներ էլ, ու բոլոր աշխատանքային ճամփորդություններ են ստացվեց այնպես, որ հիմա ապրում եւ աշխատում եւ ստեղծագործում եմ Միացյալ Նահանգներում։ Հաճելի, շատ հաճելի փոփոխություն է դա, բայց եւ այդպես երբեք լիարժեք հոգով չես տեղափոխվում։ Այդ դեպքում ըստ ձեզ այստեղ սա ձեր վերջին կանգառն է բնակավայրի նկատի ունենալու։ Այո, ես միանշանակ կարող եմ ասել, որ որպես բնակավայր եւ կլիմայի առումով եւ աշխատանքի եւ այ հարևանն է, շփվում ենք։ Can we shooting? How are you? Ինչոր հետարքիր բաներ է կախված պատերից։ Մեր հարևանը ճարտարապետ է, շատ հանգիստ, հետաքրքիր եւ կրեատիվ մարդիկ են։ Օթային համբույր ուղարկես, չգիտեմ ինչու։ Այսպես շատ ջեր մարդիկ են, ամեն առավոտ ողջունում են, ամեն երեկո հաջողություն են ասում, մեր շներն են ընկերություն անում այստեղ։ Եվ եթե դուրը թակեք, ասեք, որ ձեր տուն չեք կարող մնալ, մտնել, որովհետև բանալին մոռացել եք, կարող եք գիշերել իրեն։ Ավելին ասեմ, երբեմն աղ, շաքարավազ եւ սուրճ ենք վերցնում փոխառության նրանցից։ Բրավո, այ։ Այո։ Սովորեցնում ենք հայկական հարևանություն։ Դուք եք սովորեցնում։ Այո։ Գնանք առաջ։ Գնանք, համեցեք դեպի այն տունը, որտեղ դուք եք մնակվում, ինձ մոտ այնպեսի տպավորություն է, կարծես հանգստյան տուն լինի, կամ հյուրանոց ծովի ափին, որտեղ այսպես համարներ են։ Հյուրանոց շատ գեղեցիկ տեսարանով, հյուրանոց չի, բայց townhouse կոչված տներն են սրանք, հետաքրքիր գեղեցիկ, սա արդեն մեր դրսի սեղանն է, կարող ասել դրսի սեղանը, սա արդեն մեր տարածքներն են։ Ամեն առավոտ էստեղ սրճում եմ, ամեն երեկո ընթրիկ եւ հետաքրքիր հանդիպումներ միշտ էստեղ։ Վրույթ, ինչ խորդ կտակ այն հեռուստատեսության աշխատողներին, ովքեր այսպես ձգտում են գալ այստեղ։ Խոսքի մասին չէ, ընդհանրապես առհասարակ։ Քանի որ դու արդեն այստեղ ես, դու ճանապարհները գիտես, առհասարակ ձգտել պետք չի, եթե աշխատանքը կապվում է տարածքի հետ, հնարավորությունները թույլ տալիս են, կարելի է փորձել ամեն ինչ, կյանքում կարելի է փորձել, որպեսզի դու հասկանաս ինչ ես բաց թողում, աշխարհում շատ բաներ կան, որ պետք է տեսնել, կարծում եմ, եւ փորձելուց վախենալ պետք չի, սա կոչ չի, որ տեղափոխվեն, բայց նաեւ հնարավորություն գտնելու եւ կիրառելու տարբերակ։ Այս դեպքում առաջին դժվարությունը, որի դիմաց կանգնեցիք, պատնեշը, որն էր։ Առաջին պատնեշն ու դժվարությունը կարոտն էր այստեղ եւ նոր միջավայրին հարմարվելը։ Կարոտը երևի այդ բոլոր քո սովորույթներին, մարդկանց, մշակույթին, երբ որ դու ստիպված ես կյանքիդ երրորդ տասնամյակում փոխել քո կենցաղավարությունը, դա արդեն մեծ ստրեսների առաջ է կանգնեցնում։ Եվ մեծ դժվարությունը թերևս դա էր, նոր միջավայրին հարմարվելը։ Հայկական երաժշտություն եմ լսում։ Ցածր եք լսում դե։ Այո, հայեր են ձեր հարևանները։ Շատ հայեր կան այս տարածքում, եթե չասեմ մեծամասնությունը, ապա գոնե կեսը հայեր են, բայց ամենահնաբնակ հայերն են այստեղ, որովհետև սա Քբրինի վիլաս, ամենա գեղեցիկ, ամենա մաքուր օդով եւ ամենահաճելի բնակավայրերից մեկն է։ Բայց կարելի է ենթադրել, որ բոլոր բնակարանները այստեղ վարձվում են, թե կան նաեւ սեփականություն։ Գրեթե բոլորը սեփական, մարդկանց սեփական բնակարաններ են։ Դուք վարձում եք, թե սա ձեր բնակարանն է։ Սա մեր բնակարանն է։ Եվ ի՞նչ արժի մոտավորապես այս բնակարանը։ Մեր կողքի բնակարանը վաճառվեց $650,000. Քանի քառակուսի էր։ Քառակուսով չգիտեմ, 3 հարկ հիմա ներսում կտեսնեք, քառակուսը չէ։ Երևի 150 քառակուսի կլինի։ Ավելի շատ։ Ավելի շատ։ Ես ուզում եմ ցույց տալ այս տարածքը, համեցեք, որպես լողավազանը։ Լողավազանը բոլորին է պատկանում, ավելի մեծ ու ավելի գեղեցիկ լողավազան տենիսի կորտերով ունենք մի քիչ ներքևում։ Մի քանի քայլ հետո մեծ զբոսայգի է, հատուկ պաշտպանվող տարածքով պահպանվող, եւ տեսարանն է բնականաբար տեսնում։ Սա բոլորին է պատկանում, մաքուր գեղեցիկ սաունաներ ունենք այդտեղ,
մարզական հատված կա, որտեղ կարելի է մարզվել, վազել, պարապել, մի քիչ ներքևում։ Պարզ է։ Հիանալի է։ Հիանալի դոնցա։ Հա, ես ձեզ պիտի հրավիրեմ, հարց գծում եմ այդ պահ, ամեցեք։ Այո, ես կարծում եմ գիտեք մեզ։ Ես հարց գծում եմ այդ պահ։ Հաղորդման ֆորմատը։ Ամեցեք ներս, խնդրեմ։ Գալիս եմ։ Դե, խնդրեմ, ներկայացրեք այն բնականը, որտեղ որ բնակվում եք։ Ինչ ունեք։ Մենք սա նախամուտքն է, արտառուց բաներ չկան այստեղ, շատ կտեսնեք փղեր, սրանք էլի տան հնաբնակները եւս շատ ճամփորդում են, էլի տարբեր երկրներից բերված առարկաներ են, կտեսնեք տարբեր մշակույթի ներկայացուցիչների։ Նախամուտքը ամենաքիչ օգտագործող տարածքն է այս պարագայում բնակարանի, որովհետեւ ոչինչ արտառոց չկա, կա պահարան, որը եթե ձեզ հետաքրքրի, կարող են այսպես բացել։ Եվ հիմնական հատվածը հյուրասրահը, որտեղ նաև շատ ժամանակ են կանցկացնում, առաջինը ես, հետո նաև բոլորը։ Հյուրասրահ, այսպես Երևանից բերված նուռ, թե՞ս կարվում է։ Սա է տեղական նուռ, բայց հայկականի անվան տակ են մեզ ծախում։ Երևանից բերած բաներ չկան, բայց ինչպես տեսնում եք, երևանյան մշակույթի տարեր են այստեղ։ Տարեր են։ Այսպես։ Վրուր, ինչպես է սկսվում ձեր օրը եւ ժամը քանիսին։ Շատ տարբեր։ Ես հիմա գալիս եմ այստեղ, ուզում եի սա ցույց տալ։ Իմ օրը սկսվում է այդտեղ։ Առավոտյան տարբեր ժամերի, կարող եմ 7-ին արթնանալ, ինչպես օրինակ այսօր, եւ 12-ին, որովհետեւ շատ հաճախ ստացվում է այնպես, որ աշխատում եմ գիշերը Հայաստանի հետ։ Այդպես երկար եմ արթուն մնում, մինչև առավոտվա ժամը 5-ը, 6-ը ես կարող եմ արթուն մնալ ու աշխատել։ Հետևաբար սովորական մարդկային օրը սկսվում է 12-ին եւ դրանից հետո։ Բայց տարբեր սահմանափակում չունեմ ոչ ժամային, ոչ քնելու։ Իսկ երբ որ ազատ ժամանակ եք ունենում, ինչ կարելի անել Լոս Անջելեսում։ Շատ բան կարելի անել Լոս Անջելեսում, բայց ես նախընտրում եմ մարզասրահը, նախընտրում եմ օվկիանոսի ափին մարզվելը։ Քայլելը։ Քայլելը եւ ժամանակ անցկացնել կամ գիրք կարդալը, դրանից հաճելի զգացողություն չկա, երբ որ դու օվկիանոսի ափին ամբողջ աշխարհի մեծությունն ու թեթևությունը զգում ես, ալիքների հետ ու միտքդ խաղաղվում է, ապրում ես ուղղակի այդ մի քանի ժամ օվկիանոսի ափին մոտ է։ Եվ հասկանում ես, որ այնուամենայնիվ մեծ աշխարհում շատ անելիքներ կան, որոնց դու ի վիճակի ես եւ պատրաստ ես։ Լավ, հյուրեր ունեք Հայաստանից, ուր պիտի տանեք։ Սանտա Մոնիկա հասկացանք։ Սանտա Մոնիկա ձեզ արդեն տարել են։ Դե մենք առաջին անգամ չենք այստեղ գտնվում, այս անգամ հրաժարվել ենք։ Ճիշտ է, Հայաստանից շատ հյուրերի տանում են արդեն։ Գետի կենտրոն գնացել են։ Արդեն հայտնի տեղեր են տան, պատկերացրեք Գետի կենտրոն ես գնացել եմ 1 ամիս առաջ։ Օ։ Շատ ավելի գեղեցիկ ու դիտարժան վայրեր կան, օրինակ Մանհեթեն Բիչում եղել եք։ Այո։ Եվ դա ձեզ չի հետաքրքրել։ Դե, մեկ անգամ կարելի է։ Մեկ անգամ։ Ինչ որ ներկայացման, չգիտեմ, թատրոն հետաքրքիր կամ ինչ որ մի բան, որ Հայաստանում չկա, որ կարելի է այդպես զարմացնել։ Շատ են, շատ են, զարմացնելու քիչ բան կա, որ կարելի է ձեզ զարմացնել, բայց կան փոքրիկ թատրոններում շատ նորարարական ներկայացումներ, որոնց կարելի է բարբերաբար, որոնց կարելի է պարբերաբար մասնակցել, դիտել։ Կան շատ հաճելի ստենդափ երեկոներ, մի քիչ կոմեդի ժանրում, մի քիչ երաժշտական։ Կան ապրելով այստեղ ծանոթանում ես մի միջավայրի ու մշակույթի, որը ոչ մի ուրիշ տեղ չկա։ Խառնածին մշակույթ, որը շատ հետաքրքիր է, շատ ժամանակակից է եւ դրա մեջ ասելիքը գոնե պիտի գտնել, որ հետաքրքիր լինի։ Պարզ է, թե չէ բոլորը առաջարկում են մարիխուանա ծխել, չգիտես ինչու, մենք էլ հրաժարվում ենք անընդհատ։ Զարմացնում են դրանով այստեղ։ Դժվար է այստեղ ինչ որ մեկին ինչ որ բանով զարմացնելը, բայց մեզ են փորձում զարմացնել։ Ձեզ ինչով կա։ 15 տարի եթերում եք, չէ՞։ Մի քիչ ավելի շատ, 17։ Ո՞վ է նվագում։ Ես ցավոք կնվագեի, եթե Դաշնամուրի լարը տեղում լիներ, բայց ինչպես տեսնում եք, ոչինչ չի աշխատում։ Պագանինին մեկ լարի վրա էր նվագում։ Ես չեմ կարող։ Ես Պագանինի դառնալու համար եւս 7 ամերիկա պիտի փոխեմ։ Լավ, ի՞նչ է տեղի ունենում այստեղ։ Այստեղ շատ հետաքրքիր ընթրիքներ, երեկոներ, բարեկամական հանդիպումներ են տեղի ունենում, շատ-շատ հետաքրքիր ու
այն քիչ բնակարաններից ու ընտանիքներից է այս տունը, որտեղ պարբերաբար հաճելի, համեղ ընթրիքներ են կազմակերպում, այսինքն սիրում ենք տանը պատրաստել, սիրում ենք շատ հյուրեր ունենալ, սիրում ենք անընդհատ բազմատեսակ կերակուրներով զարմացնել մեր մտերիմներին, եւ այսպես մի քիչ պարսկա-հայկական մշակույթ կտեսնեք այստեղ, որովհետև դա նաև տան տերերից է գալիս, բայց հա, ձեզ հյուրընկալել են այստեղ, հա, մոտավորապես այդպես։ Այո։ Թե չէ, հաղորդման առաջացածում, որ ասացիք, սա ձեր տունն է, ինձ թվաց արդեն հասրել եք մոտ 700,000 վերաբերվում եմ աշխատել եւ գնել այս տունը 700,000 դոլարով։ Եթե 700,000 աշխատեմ, ես կձգտեմ ինչև 1 միլիոնից անց, որպեսզի մի անգամից նաև քաղաքացիությունը ստանամ, այնպես որ դրան քիչ է մնացել։ Դա էլ կլինի շուտով։ Լավ եք վաստակում այստեղ։ Շատ ավելին քան Երևանում։ Բավականաբար շատ ավելին քան Երևանում, բայց ծախսում եք նույնպես շատ ավելին քան Երևանում, թե այսպես հարցական է։ Ես սովորաբար չեմ կարողանում պատասխանատվություն գրել իմ ծախսերի նկատմամբ, շատ սիրում եմ ծախսել ուղակի տարբեր բաների վրա։ Չեմ հաշվում ինչքան եմ ծախսում կամ ինչքան եմ վաստակում համեմատությունը, բայց այնուամենայնիվ եւ շատ աշխատում եմ եւ շատ ծախսում եմ, համենայն դեպս կարողանում եմ ինչ ճամփորդություններ նաեւ թույլ տալ։ Ուր եք մեկնում։ Վերջին վերադարձս Չինաստանից էր։ Պեկինից։ Պեկին, Լուժու, Չենդու։ Ինչ էիք անում այնտեղ։ Նախ ես ուղեկցում էի բանաստեղծուհի հասարակական գործիչ Սոնավանին որպես նրա մեդիա մենեջեր եւ ինձ համար շատ սիրելի անձնավորություն, շատ երկար տարիներ ճանաչում եմ, հայրիկս ընկերություն անում նրա հետ բարեկամ։ Մենք Հայաստանում ձեզ հրավիրում էինք, որ դուք գաք Սոնավանի երեկոյին, բայց այդպես էլ չկարողացան կապ հաստատել, որովհետեւ դուք Հայաստանում չէիք։ Ես Լիտվայում ներկայացում էի բեմադրում, գիտեմ։ Այդպես, Չինաստանում ես նաև ներկա որպես մեդիա հաղորդակցությունների կառավարման մասնագետ ներկայացնում էի իմ կատարած աշխատանքները ու այն ընկերությունները, որոնց հետ աշխատում ու համագործակցում եմ, մեկը Horizon հեռուստաընկերությունն է եւ մեծ մշակութային համաշխարային իրադարձություններ, որտեղ Սոնավանը ստացավ առաջին մրցանակը, որը ամեն տարի տրվում է մասնակիցներից միայն մեկին եւ շատ կարեւոր ու կարելի ասել նաեւ Nobel Alternate մրցանակ է դա, որը բավականին մեծ ազդեցություն ունեցավ հետագա աշխատանքների պլանավորման վրա եւս առաջկայում էլի սպասվում է ճամփորդություն, ու նաեւ մեր կատարած աշխատանքները, որը ներկայացվեց մի քանի հազար հոգանոց դահլիճում, այդպես շատ հետաքրքիր ու արդյունավետ ճամփորդություններ ու տպավորված ենք վերադարձել Չինաստանից։ Բրույթ խնդրում եմ, երբ որ կապ հաստատեք Սոնավան հետ, նախ բարևեք, եւ հաջորդը ես գիտեմ դուք տեղեկացված եք, որ մեր հաղորդումը կարելի է դիտել այցելելով chainspasum.com-ը, ոչ միայն ձեր հաղորդումը, այլ մեր բոլոր հաղորդումները, այնպես որ խնդրեք, որ նա այս հաղորդումը նույնպես դիտի։ Ես անպայման կխնդրեմ, ես եմ միացնելու, որ նա դիտի, սիրով դա պարտադիր կանեմ։ Սիրում ենք իրեն եւ կարոտում։ Շնորհակալություն։ Փորձում եմ հասկանալ, հա, մոմ է։ Այո։ Դավիթ հետարքիր մոմ է, կարծում եմ կարելի է նկարել, այսինքն հեղուկ պարաֆին է, հա։ Թե ինչ որ նյութ է երևի, որ վառվում է եւ մոմ, հեղուկ մոմի տեսակ է, որը վառում են հատուկ առիթների միայն։ Ուզում եք սա էլ ներկայացնեմ ձեզ, բայց շատ բան չեմ կարող ասել։ Այն ինչ գիտեմ այս տարածքի մասին, ինչ որ ինձ պատմել են, հին, շատ հին, մի քանի 100 տարվա պատմություն ունեցող, երևի 200-300 տարվա պատմություն ունեցող պարսկական ինքնավար։ Այո, եւ այսպես պասկի ամբողջ հավաքածուս նա փոքրիկները խոհանոցում են։ Ոսկե ջուր է կարծես նա։ Ես կարծում եմ ոսկե ջուր պիտի լինեմ, ոսկիչ ասեմ, մարդկանց ուշադրությունը շատ չշեղեմ։ Այստեղ մեր խմիչքների բարը, որտեղ տարբեր տեսակի խմիչքներ կան Հայաստանից բերված, աշխարհի տարբեր երկրներից բերված, կարող եմ ցույց տալ, կարող եմ նաև հյուրասիրել, Դավիթ, ընտրիր։ Շնորհակալություն։ Կարծում եմ, երբ որ ավարտենք, մեկ գավաթ կբարձրացնենք։ Սիրով։ Գնանք առաջ։ Գնանք առաջ, եկեք խոհանոց, ես ձեզ ցույց տամ, ինչպես արդեն գիտեք։
Եվ քանի որ ես խոհանոցում վարպետ եմ եւ ես ինձ շատ լավ եմ զգում խոհանոցում, շատ հաճախ այստեղ նաեւ հայկական հայաստանյան ճաշատեսակներ եմ պատրաստում։ Արտարոց ոչինչ չկա, պարզություն է կարևորված եւ խոհանոցում ամենահաճախը լինում է տանկինը բնականաբար ինձ շատ քիչ են թույլ տալիս, որովհետև ես մաքուր չեմ աշխատում խանոց, բայց երբեմն պատրաստում եմ համեղ ճաշատեսակներ, որոնցից մեկը հենց լոլիկով ապուրի փորձառությունն էր։ Սա ես ոչ չտանկ։ Օխրաման է հետաքրիր։ Եթե չէի տեսը, որ այսպեսի մոխրաման է։ Այդպես, սառնարանը բացելու եմ, թե ուզում եք գաղտնիք մի բան թողնենք, բացե՞։ Բայց մեր հաղորդման շրջանակներում տարիների վեր սառնարան չեն բացել, եթե ցանկանում եք։ Չեք բացել։ Եկեք լավ, ես էսպես ձեզ ցույց տամ։ Չգիտեմ արդյոք դրա կարիքը կա թե ոչ, բայց դե ես արդեն վախենում եմ, ձեր ներկայությունից դիտում եմ, որ ամեն ինչ բացեն։ Բոլորը ասում են Միացյալ Նահանգներում քաղցած մարդ չկա և առաջարկում մնացեք այստեղ, քաղցած չեք լինի։ Բոլորը սխալվում են, վստահեցնում եմ, որովհետև Միացյալ Նահանգներում գոնե սնվելու տեսանկյունից շատ մեծ խնդիրների ես հանդիպում, հենց առաջին դրական նկատի ունեմ, բոլորը ունեն դրամ, որ կարող են թույլ տալ իրենց գոնե քաղցած չմնալ։ Հայաստանում այդ խնդիրը կա այնուամենայնիվ։ Գիտեմ, հա, դա չեմ կարող շղթել։ Գոնե դրամի գումար աշխատող հեռախոս։ Չէ, կարծում եմ վաղուց սա չի աշխատում։ Չէ, ձայն կա։ Գիտեմ ում հետ է կապ հաստատվում, երևի սպիտակ տան հետ։ Սա ուղիղ կապ է, ուղիղ կապ է պետ դեպարտամենտի հետ։ Ես լսեցի այնտեղ խշշոց։ Զանգենք։ Անջատված էր, չէր կարող զանգնել։ Դավիթը գտավ այն լարը, որը որ պետք է միացվի, որպեսզի նա աշխատի։ Կարողացանք Դավիթին խաբել։ Եվ նույնը չաշխատեց Դավիթ, փորձեցի։ Ինչ ունեք այստեղ, որ պետք է ներկայացնեք մեզ, կամ մի բան, որ եկեք այստեղ ավարտենք, եւ կամ միակ բանը, որ ես կուզեի նաեւ ձեզ ցույց տալ, սա մեր օջախն է, Բուխարին, որ վառում ենք ու տաքանում։ Սա իսկապես վառվեց, գազով էր, հա։ Այո։ Հետաքրքիր է։ Եվ այսպես հաճելի կանացառնենք շուտով զարդարելու, դա լինում է այստեղ, որ այսպես վառվի եւ երեկոները, այո, որովհետեւ եղանակը շատ կտրուկ փոխվում է տարվա այս ընթացքում, շատ արագ, շատ շոգից միանգամից ցրտում է ու մենք այդպես փորձում ենք տականալ։ Այսպես, հա, սեղմեցի կան կոճակին վառվեց։ Ես կարծում եմ լույսի համար է նախատեսված, փաստորեն ոչ։ Փաստորեն ոչ։ Ինչ ֆիլմեր եք դիտում։ Բոլոր նորագույն ֆիլմերը, ես կինոման եմ։ Ես դիտում եմ բոլոր նոր դուրս եկած լավ, վատ, անհաջող հայկական, ռուսական, ռուսական չէ, արտասահմանյան ամերիկյան բոլոր ֆիլմերը եւ գրեթե բոլոր ֆիլմերը ընդամենը 5 ու 99 դոլարով շատ արագ դիտում ենք կինոթատրոններին զուգահեռ։ Վրույթ, շարունակենք։ Շարունակենք։ Մենք հիմա մեր դրսի սեղանի մոտ ենք, որտեղ բաց պատշգամբում։ Բաց պատշգամբ, մի քիչ բակային հատված է սա, այսպես, որտեղ եւ խորովածներ են լինում, եւ հաճելի երեկոներ, ընթրիկներ, եւ տականում ենք օրինակ, այսպես։ Սա տականալու համար հատուկ սարք է։ Այո, հատուկ սարք, որը փորձում եմ բացել։ Այո։ Այսպես կրակով, գազով էլի։ Տաքացվում է ու այս քարերը տաքանում են եւ այստեղ կրակը այսպես բարձրանում է, հաճելի է լինում նստել։ Բարձրացնենք մինչեւ։ Ուզում եք միացնել, հա։ Չէ, պետք է միացնել, ուղղակի հասկանանք։ Ահա, այսպես, վերջ։ Այսքանը։ Այսքանը։ Եվ կրահում եմ, որ այդ խողովակով առավոտյան ջրում եք կան խոտերն ու ամեն ինչ, մշակումը, մաքրումը, ամեն ինչ վստահված է տարածքին, մենք սրա հետ որևէ կապ չունենք, չենք լվում, չենք մաքրում։ Դուք եք այսպես հավասար կտրել այս ծառերը։ Ես բարձավիրության բաճկի չեմ ընկնում, բայց մեր մաքրող հանձնակազմը ամեն առավոտ էստեղ աշխատում է, մաքրում եւ հաճելի միջավայր պահպանում։ Եթե գնանք երկրորդ հատ,
Գնանք։ Նաև ունեք 0 հարկ, չէ՞ կարծես։ Դա մյուս կողմից առաջին հարկն է, որտեղ հիմնականում ավտոտնակ, մեքենաներ, ավելորդ։ Մեքենա բարում եք արդեն այստեղ։ Այո, ամենաառաջին օրվանից։ Այո։ Առաջին եւ կարևոր հանգամանքը, որը պետք է ձեռք բերես միացյալ։ Իրոք է, պաստորեն վարել եք Հայաստանի վարորդական իրավունքով։ Որքան ժամանակ կարելի է վարել, իդեպ օրենքը թույլ է տալիս մինչև քո Միացյալ Նահանգներում մնալու օրինական ժամանակահատվածը դու կարող ես վարել հայաստանյան կամ արտասահմանյան վարորդական իրավունքով մեքենա։ Այո։ Պարզ է, այդպես էլ անում ենք, դե բարձրանանք երկրորդ հարկ։ Բարձրանանք։ Ընդքեն վրույթ, կարող եք բարձրանալ երկրորդ հարկ։ Ես բարձրանում, երբեք այսքան բարձրաշատ չեր եղել երկրորդ հարկը։ Ներկայացնելու միջանցիկ հատվածում շատ բան չկա։ Դեկորատիվ նկար, գեղարվեստական աշխատանք։ Բայց եթե անկեղծ, ես չգիտեմ ում էս պատկանում։ Դե մի պահ առաստաղը բարձր է, շատ հաճելի էր։ Միացյալ Նահանգներում ինչ չեմ սիրում, այն ցածր առաստաղը։ Առաստաղները ցածր են, այո։ Օդը կիսվում, բայց ես հատվածն եմ այն այսպես կարծում, ներսում այդպես չի։ Ուր գնանք։ Դեպի ուր գնանք։ 3-4 դուռ ունենք։ 4 դուռ ունենք։ Կամայական ընտրություն ես ուզում անես, թե ես ընտրեմ։ Չէ, դուք ընտրեք։ Միգուցե որոշ են մի դրան ետևում։ Սրան ընտրում է առաջին եւ սխալ դուռը։ Միակը որ չի կարելի բացել այդ դուռը։ Բացեմ, ցույց չեմ տալիս, բացեմ, ցույց տամ։ Ցույց տամ։ Մի հայաց։ Գնացինք, փակվեց։ Եկեք այստեղից սկսենք։ Ահա, ես սա չորացնում եմ, թույլ տվեք սա վերցնեմ, սա չչորացնեմ, սա վերցնեմ, պահեմ, որովհետև ուրեմն ես մի հատ կարևոր խնդրի եմ բախվել այստեղ, իմ բոլոր շապիկները չորացնող մեքենայի մեջ փչանում են, հետևաբար ես մի քանի կարևոր թանկարժեք իր չորացնում եմ։ Իդեպ պիտի նշենք եւ տեղեկացնենք հեռուստադիտողին, որ տան մեջ չէ, այլ առանձին սենյակ կա շենքում, չէ՞, որտեղ կոպեկով են լվացքանում եւ չորացնում։ Սրանք առանձին բնակարաններ են, որոնք ունեն իրենց բոլոր։ Հա, այդպես։ Ամերիկայում դա մեծ խնդիր է, որտեղ շատ բնակարաններ կան, որոնք թույլ չեն, որոնց թույլ չի տրվում տան ունենալ լվացքի մեքենաներ, հատուկ առանձնացված հատվածում կան, այո, մետաղադրամով լվացքի մեքենաներ, բայց ես գոնե այդ առումով բարեբախտաբար փրկվել եմ, որովհետեւ մենք լվացքի մեքենա եւ դա բոլորը մեր առաջին 0 հարկում են։ Սա իմ անձնական մի քիչ ավելի զգեստապահարանային սենյակ, այսպես եթե ներկայացնեմ, այդ հատվածն է, որտեղ բազմաժանր կոշիկներս են, պայուսակներս, թղթեր, գրքեր, իմ կատարած աշխատանքներ։ Սոնավանը, ամենուր իդեպ Սոնավանին եք հանդիպելու, Սոնավանի մասին փոքրիկ ամփոփ այսպես նյութեր, որոնք 1.5-ական փաթեթով ներկայացնում ենք Չինաստանը ներկայացնելու համար է սա տպագրվել, լուսանկարների հեղինակի իդեմ ծանոթ եմ նրա գրականությանը, արարել, այո, եւ շատ հաճելի է, շատ հետաքրքիր է նա գրում։ Սա մեր այս ամսագրի գլխավոր խմբագիրն եմ, սա Medifield առաջին հայ-ամերիկյան բժշկական ամսագիրն է, ամբողջական նյութերը անգլերեն, նաև հայերեն։ Եվ առաջին անդրադարձն է փորձելու կամուրջ ստեղծել նաև այս ոլորտում հայ-ամերիկյան բժշկական այս տարբերակով աշխատանքային հատված շատ։ Այստեղ տարբեր ժամերիս հավաքածուն, ժամացույցների ուզում եք, հա, ցուցադրեմ։ Ես թուլություն ունեմ, սա իմ հավաքածուների մի մասն է։ Սա ուզում եք տեսնեք։ Ուրեմն շատ բաներ կարող եմ առանձնացնել, բայց շատ բաներ, սա գեղեցիկ նվեր է Արա Սիլվերի կողմից, հետաքրքիր, այսպես բրոշ, ոնց կարող ենք ամրացնել։ Սա իմ հեղինակած դիզայնն է, սա եւ սա, որ ժամանակին պատրաստում էի մեծ արծաթի շարք անել տղամարդկանց համար, բայց այդպես էլ ավարտին չհասցրի։ Հայկական էթնիկ զարդանախշերով, գեղեցիկ, այսպես հատուկ պատրաստված քարերով Տիբետից են բերվել։ Բայց այդպես էլ չարեցինք, որովհետեւ ես նաեւ տեղափոխվեցի
Բայց դուք կարծես, որ դա առանձնապես շատ թանկարժեք ժամացույցներ չեն, ուղղակի դիզայներ են, թեփ։ Սրանք մի մասն է, որը այստեղ բերել եմ հետս Հայաստանից, չունեմ ժամացույց, որ այստեղ եմ ձեռք բերել, սրանք, ու տարբեր երկրներից են իրենց պատմությունով, ես սիրում եմ ուղղակի ժամացույցներ շատ, որոնք միշտ պահում եմ հատուկ խնամքով, այսպես։ Թևնոցներ եք նաև սիրում, այս կողմում թևնոցներ եմ տեսնում։ Շատ են, այստեղ էլ սա էլ շատ սիրում եմ անվանական բաներ, որոնք ես նվեր եմ ստանում կամ պատրաստում եմ ինձ համար, սա էլ է իմ դիզայնի, արծաթի դիզայնի շարունակությունը, որը այդպես էլ էլի չիրականացրինք։ Այստեղ սա էլ պիտի որ անվանական լինի, թե կարողանամ հանեմ։ TV since 1989, այսպես։ Հետաքրքիր է։ Սիրում եմ անվանական բաներ, որոնք միշտ ինձ ուղեկցում են եւ գոնե յուրահատուկ հատուկ ինձ համար են պատրաստված։ Սա շատ հետաքրքիր նվեր եմ ստացել օրեր առաջ Մայքլ Արամի հետ հանդիպումից հետո։ Մայքլ Արամն է նվիրել Մոմ, իսկ ես շատ սիրում եմ Մոմեր, տարբեր բաներ։ Այստեղ $100 են միայն, ես եմ հավաքել եւ ձեռքով սարքել ծա, որովհետեւ չեմ կարողանում փող խնայել։ Ես որոշեցի, որ գոնե այս տարբերակով խաղ սարքելով ես ինձ համար ինչ-որ բան պահեմ։ Մի օրսա կջարդի, վերցնել տանել Երևան։ Ուզում եք ջարդենք։ Չէ, դրա կարիք չկա, եթե ցանկություն ունեք, տանենք Երևան հետ ներս։ Չէ, չեմ, չկա նման ցանկություն, թողեք մնա։ Թողեք մնա, նրանք հատ ուղարկում եք, չէ՞։ Այո, լինում է շատ, բայց նրանք այսպես չեմ անպայման կպահեմ ինձ հետո։ Եկեք բացենք այս նվերը։ Սա Good Mood ձեռագործ շոկոլադների բրենդ է, որը ինձ հատուկ նվիրել են այսպես փաթեթավորմամբ, հա, ես պիտի բացեմ, տեսնեմ մեջը ինչ կա։ Որ չեք ուզում, բացենք։ Փորձեք, հետաքրքիր է։ Արվեստի աստիճանի հասնող շոկոլադներ են, սովորաբար նրանք պատրաստում։ Եկեք գոնե ուղիղ ցույց տամ այսպես։ Մենք չենք պատրաստում ուտել այն։ Չեք ուզում, փորձեք։ Կարծում եմ մեր ստամոքսը այդ տեսակ, այդ որակի շոկոլադներին սովոր չէ, հիմա եթե սովորի, հետո ինչ կլինի մեզ հետ։ Անընդհատ պահանջարկը կունենանք։ Ես կստիպեմ, որ նրանք ուղարկեն ձեզ հաշնորակացում։ Մենք սիրում ենք սեր դառը շոկոլադ։ Իդեպ Համը իդեպ շատ տարբեր է եւ շատ հաճելի։ Պատահաբար չասեցի սև դառը շոկոլադ, փետրվար ամսին Միացյալ Նահանգներում եւ մարտին պատրաստում ենք ներկայացումով հանդես գալ սև դառը շոկոլադ Արամոն, Լուիզա Ղամբարյանը, Էմա Պետրոսյանը, պիեսի հեղինակը, կարծում եմ կգաք։ Այստեղ թերևս կգաք։ Թերևս այսա հետաքրեց ինձ, որովհետեւ այսօր երիտասարդների մշակույթում չկա ձեռքով գրիչով։ Չէ, մշակույթում կա, ես կարող եմ ցույց տալ, թե ինչքան շատ եմ գրում ձեռքով։ Սա էլի շատ կարևոր նվեր էր ինձ համար, բայց այսպես նայեք, ես գրում եմ ամեն օր անընդհատ, նաև մաթեմատիկական հաշվարկներ եմ անում, այսպես շատ բաներ կան իմ աշխատանքներ։ Պարզ է։ Ես գրում եմ, ես սա չեմ գրում։ Չի հասկանալի չեք գրում, գեղեցիկ է, երևի Վենետիկից է եկել, այսօր Վենետիկում լուրջ խնդիրներ են ցակել, տեսնենք ինչ կլինի, իսկ կյանքում ստիպված լինում եք դիմակ գրել։ Երբեմն պատահում է այդպես, սովորաբար ամերիկացիներ կարծեմ շատ հաճախ են դիմակում, հատկապես փողոցում, անընդհատ ժպտում են, բարևում են դա դիմակը։ Երբեմն պատասխանելու համար անհրաժեշտություն է առաջանում, բայց շատ հաճախ գոնե ես մի քիչ ավելի ազնիվ ու անկեղծ եմ նախ եւ առաջ ինքս ինձ հետ։ Դրա համար շատ հայելիներ ունեմ, որ գրքեր կան այստեղ, որոնց մասին խոսեցինք։ Ես անդրադառնամ, գիտեմ, եթե հետաքրքիր գրքեր կան, անդրադառնալ, որտեղ բոլորը այստեղ staring at the sun, our coming to read. Սա վախը հաղթահարելու, մահվան վախը հաղթահարելու եւ բոլոր տեսակի փորձություններից գոնե անվախ ու առանց սթրեսների դուրս գալու հետաքրքիր։ Ինչու եք փորձել ուսումնասիրել։ Սա սկսեցի ուսումնասիրել 2018 թվականին։ Ինքնասպանության եզրին էի։ Չէ, ինքնասպանության եզրին չէի, լուրջ հետապնդումների եզրին էի, որի մասին բոլորը գիտեն եւ կարդում են։ Հոգեբանը խորհուրդ տվեց ունենալ եւ երբեմն թերթել, որպեսզի կարողանամ
ճիշտ նայել կատարվող իրադարձություններին, սա էլի Սոնաբան Շահերզադե չընդհատված Շահերզադե ժողովածում Սոնաբանի հետ իդեպ մեր աշխատանքը ստիպեց որ պոեզիային մարդկանց եւ աշխարհին վերաբերվեմ այլ կերպ ու դա մեծ ազդեցություն է ինձ համար սրանք այստեղ իմ կատարած մեդիա արշավների փաթեթներն են որոնք մեծ իրադարձությունների ամբողջական բաներ են լավ գնացինք առաջ էլի նոթատետրեր տեսեք ինչքան եմ ձեռքով գրում գնացինք առաջ ես այստեղ այնտեղ երկու դուռ կա որոնք կարող ենք բացել կարծես կարող ենք բացել եկեք ննջասենյակ հրավիրում եմ ձեզ ննջասենյակ մարդաշատ ննջասենյակ երբեք չէր եղել ու կարծում եմ այսքանից ավել էլ չէ լինի այստեղ հուսամ կարծում եմ եւս մեկ անձի կարիքը կա այստեղ որ լինի ինչու սև Ա սիրում եմ սև ինձ շատ հանգիստ եմ զգում սև միջավայրում չգիտեմ բոլորը զարմանում են որ սև գույնին այսքան շատ գերապատվություն եմ տալիս, բայց ես հանգիստ եմ սև։ Եվ անկողինն է սև, ի դեպ։ Սև, տաք, փափուկ։ Էլի շատ գրքեր կան, էլի շատ աքսեսուարներ կան։ Կարող եմ գրքերից սկսել։ Բրույր, որոնք նախքան գրքերից սկսել, գրքերից սկսելը մեզ հետաքրքիր է։ Ամուսնանալու նպատակ, միտք, ցանկություն։ Կլինի, կարծում եմ, մյուս տարի հիմա շատ չեմ կենտրոնանում այդ հարցի վրա, որովհետև ուզում եմ մի քիչ ավելի շատ կայուն միջավայր ստեղծեմ ինձ համար եւ աշխատանքային, գործնական ու բնականանային, հետո նոր սկսեմ մտածել ամուսնական ու ընտանեկան հարցեր։ Դա կլինի, բայց մի քիչ էլ կսպասի հանրությունը դրան։ Այսինքն կա կին ձեր կյանքում։ Եկեք այսպես ձևակերպենք։ Կան պատմություններ, որոնք դեռ ընթացքի մեջ են ու պետք է հասկանալ։ Միանգամից միաժամանակ մի քանի պատմություն, ասեմ մի քանի կին կան դեռ։ Ես փաստորեն ակա, չէ, մի կին, որ մի գեղեցկուհի, որի հետ դեռ փորձում ենք հասկանալ ուր կգնա մեր ճանապարհը։ Ձեր պատմությունը սիրո։ Խնդրեմ, ներկասեք։ Գրքեր, որոնք սովորաբար ես իմ միջավայրում կտեսնեք գրքեր, որոնք ես պարբերաբար թերթում եմ, այդտեղ էլ շատ գրքեր կան։ Խարիզմա լիդերան, սա Գանդապասի ամենահետաքրքիր ստեղծագործություններից մեկն է, որը բացահայտում է առաջնորդի բոլոր Ցույց տվեք Դավիթին, խնդրում եմ։ Առաջնորդներին բնութագրող հատկանիշները եւ առաջնորդների պատմությունները շատ հետաքրքիր է, որը փորձ մի քիչ նաեւ բնավորության առանձնահատուկ գծեր։ Ինչպես հարստանալ կամ ինչպես ճիշտ ղեկավար։ Դավիթ, խնդրում եմ, այստեղ գրքեր կան, ցույց չտաս։ Պետք չէ գրքեր։ Ես օրինակ սա ցույց չտալ, որովհետև դեռ չեմ կարդացել, սա ցույց չտալ, որովհետև մարդիկ սև միջավայրում մոխրագույնի 50 երանգները տեսնելուց հետո սխալ պատկերացում կկազմեն իմ մասին։ Այդտեղ անհետաքրքիր ֆիլմ է, շատ ֆիլմ։ Ֆիլմը որպես այդպեսին անհետաքրքիր է, բայց գրքի պատմությունը ու գիրքը ինքնին հետաքրքիր է։ Այս գրքերը շատ հաճախ թերթում եմ Ունամունոյի մարախուղը, չեմ կարողանում ավարտել։ Ես չգիտեմ ինչով է դա պայմանավորված, բայց անընդհատ կարդում եմ երևի օրվա մեջ մի քանի էջ կամ ու չեմ կարողանում առաջ գնալ։ Դեր կիսատ է։ Այս լուսանկարը շատ հետաքրքիր պատմություն ունի։ Սա իմ միակ լուսանկարն է մանկությունից մինչև ունեցած, որը հենց այսպես պահում եմ խնամքով, ուր գնում եմ, ինձ հետ տանում եմ։ Եվ ցավում եմ, որ ուրիշ էլ ես լուսանկար չունեմ։ Այստեղ էլի մոմ Դեր ձեր ծնողները հասցրել են այստեղ լինել, հրավիրել են։ Դեր ոչ, ես երազում եմ, որ մի օր նրանք կգան, ավելի շատ անհամբեր սպասում եմ Մայրիկիս այցելությանը, շատ եմ ուզում, որ ժամանակավոր կգան։ Բնականաբար նրանք չեն ցանկանում, չեն կարողանում կտրվել իրենց միջավայրից, իրենց տնից, իրենց ունեցած ամեն ինչից, բայց սիրում են ճամփորդել։ Բրույթ, ըստ ձեզ, հա, բավականին լուրջ փոփոխություններ տեղի ունեցան Հայաստանում դեպի լավը, ձեր գնահատականը։
Արդյոք որքանով եք այստեղ ըմբռնում, ընկալում եւ ինչ գիտեք, ինչ չգիտեք։ Մասնագիտական աշխատանքի առանձնահատկություններից ելնելով շատ շփվում եմ հայաստանյան իրականության հետ, բայց դեռևս չեմ կարող գնահատական տալ, որովհետև այնինչ կատարվում է հիմա Հայաստանում բավականին լուրջ գործընթաց է ու դեռ ավարտից շատ հեռու է։ Մեծ իմաստով դա նաև չավարտվող գործողություն է, որովհետև հեղափոխությունը իր հետևից բերում է նաև անհրաժեշտ փոփոխությունների մի հսկա ցանկ, որի երևի թե չնչին մասն է դեռ իրականացվել։ Հետևաբար հիմա գնահատական տալ չարժի, կարծում եմ, ուղղակի պետք է համակերպեն մտքի հետ, որ փոփոխությունները մեծ իմաստով դեպի լավն են, թե ուր կտանեն, սպասեն, կտեսնեն։ Կա այս սենյակում ինչ-որ բան, որ պիտի նկարահանենք, եւ կարծում եմ, չէ, եկեք այստեղ էլ ավարտենք։ Մյուս սենյակը, որ մյուս սենյակը ասես գեստապահարանը ցույց չտվեցին, դա գեստապահարանը, ես այս մյուսը կարող եմ ցույց տալ ձեզ։ Չէ, դրա կարիք կարծում եմ չկա։ Եկեք ցույց տանք։ Ահա։ Այստեղ այսպես լոգարանային հատված, որին չգիտեմ, կուզեք տեսնեք։ 24 ժամ ջուր կա տակ եւ սա ամեն սառը, որտեղ ես բավական երկար ժամանակ եմ ի դեպ անցկացնում։ Ինչ մնաց նկարենք։ Մնաց գլխավոր սենյակը, որը նկարել կարծում եմ չի կարելի, բայց եկեք գնանք գոնե պատշգամբից տեսնեք, թե ինչքան սիրուն տեսարան ունեն։ Գնացինք։ Ահա, մենք գտնվում ենք 3-րդ հարկում։ Արդեն 3-րդ հարկում։ Բաց պատշգամբ եւ ինչ է գանում այստեղ։ Այստեղ երբեմն առավոտյան սուրճ, երբեմն երեկոյան զրույցներ, երբեմն նաեւ ուղակի նստում նայում ենք աշխարհին այս կետից։ Էլի գեղեցիկ, հետաքրքիր, շատ կուզենայի, որ դուք մայրամուտը տեսնեիք այստեղից եւ պատկերացնեիք, թե լույսերը վառվելուց առաջ ինչ հաճելի մտքեր կարող են ծնվել։ Եթե շատ գլոբալ մոտենանք հարցին, Հայաստանի եւ Միացյալ Նահանգների տարբերությունը ըստ ձեզ։ Այո, շատ գլոբալ, որևէ տարբերություն չկա։ Որևէ առնչություն չունեն, նույնության որևէ աղերս չունեն եւ որևէ եզր չկա, որով կարելի է համեմատել։ Գլոբալ նույնությունը նա է, որ հայկական կենցաղը ինչ որ իմաստով եկել հասել է Միացյալ Նահանգներ, բայց ոչ մի կերպ չի կարող ներդաշնակվել այստեղի կենցաղին, կենցաղավարությանը, քաղաքային մշակույթին կամ ընդհանրապես ոչ մի ձև չի կարող ներդաշնակվել։ Ուղղակի միանգամայն տարբեր աշխարհներ են, ընդ որում Ամերիկան, Ամերիկա Միացյալ Նահանգները գլոբալ իմաստով տարբերվում է աշխարհի բոլոր երկրներից գլոբալ իմաստով, այսինքն եւ մշակույթ կարող ենք դրա տակ հասկանալ եւ մարդկային փոխհարաբերություններ եւ ուղղակի սովորական առօրյական կյանք։ Բոլոր իմաստներով տարբեր է աշխարհի բոլոր երկրներից։ Շնորհակալություն, կարծում եմ կարող ենք համապատասխանել այսքանով։ Սպասում ենք ձեզ Երևանում։ Սիրով, մենք կհանդիպենք անպայման նաեւ Երևանում, հուսամ ավելի հետաքրքիր զրույցներով արդեն հայրենիքի ու Հայաստանի մասին։Շնորհակալություն Վրույթ եւս մեկ անգամ, մենք մեկնենք Երևան, մեր հայրենիք։ 2 կիլո վեշի տեղ ունեք, 2 կիլո էլի խնդրում եմ։ Եկեք այս ավարտենք մի բան կարելի պայմանով։ Կարող ենք, խնդիր չկա։ Okay. Շնորհակալություն, որ եկաք, ձեզ բարի ճանապարհ եւ հուսամ դեռ հետաքրքիր ու հաճելի հանդիպումներ կունենաք Միացյալ Նահանգներում։ Սիրեցիք մեր Ամերիկան, շատ եք լսել այդ հարցը։ Այո, արդեն մոտավորապես 20 տարի լսում եմ այդ հարցը եւ պատասխանում եմ Հայաստանը ավելի։ Հաջողություն։ Ստուգեցում։ Լավ մնացեք։ Դավիթ։ Այո, սուրը։ Ես կարծում եմ, որ կարևորը, որ հրույրը գոհ է եւ այսպես լեցուն էներգիայով եւ կարծես թե լավ նախագծեր է սկսում։ Այո, ուզել է այդպես թվում, որ գտել է իշտերը։ Ես կարծում եմ շատ արագ նա առաջ կգնա եւ ավելի կկայանա միացանալներ մարդեն գտնվին։ Իսկ մեզ օրվա լավ շնորհակալություն Լոս Անջելեսում։ Լավ։
Այո։ Գնանք շրիմ ուտելու, Դավիթ։ Լավ տեղ գիտեմ։ Ես սուշի կնախընտրեի։ Դե հենց այդտեղ նաև սուշի կարող եք։ Գնացինք։ Գնացինք։